Մարդու մտավոր սեփականություն ասելով հասկանում ենք մարդու մտավոր աշխատանքի արդյունքը։ Թվում է, թե այն ինչ որ մարդու մտավոր սեփականությունն է, այսինքն ինչ որ մարդու մտքում է, մարդու գլխում է, անձեռնմխելի է։ Սակայն այսօրվա մեր իրականության մեջ մարդկային հնարամտություն, ասեմ թե անօրինություն, ասեմ, հասել է այն աստիճանի, անգամ անձեռնմխելի թվացող արժեքները յուրացվում են այսօր։ Եվ փորձագետի հենց մեր ամենօրյա առօրյա աշխատանքը կանում է նրանում, որ մենք մեր հատուկ գիտելիքների շրջանակներում իրականացվող փորձագիտական հետազոտությունների շրջանակներում, գիտակցելով փորձագետի եզրակացության ապացուցողական նշանակությունը, օգտակար լինենք տարբեր քրեական վարույթների լուծմանը։ Բնականաբար փորձակցությունների ազգային բյուրոն միշտ հետամուտ է լինում իր կադրերի վերապատրաստմամբ եւ նոր ուղղությունների ներդրմամբ։ Բացառություն չեղավ նաեւ մտավոր սեփականության օբյեկտների փորձակցությունների ազգային բյուրոյում, քանի որ ժամանակի ընթացքում վարութային տարբեր տեսակի առաջ եկող հարցերի շրջանակներում անհրաժեշտություններ առաջանում նաեւ պատասխանել այնպիսի հարցերի, որոնք վերաբերվում են հենց մտավոր սեփականության արդյունքներին։ 2019 թվականից սկսած փորձակցությունների ազգային բյուրոյում իրականացվում են մտավոր սեփականության արդյունքների փորձակնություններ։ Մտավոր սեփականության արդյունքներ են հանդիսանում գյուտերը, հեղինակային եւ հարակից իրավունքի օբյեկտները, հանդիսանում են արտադրական եւ առևտրային նշանները, արդյունաբերական նմուշները, առևտրային գաղտնիքները, know-how-ն, այսպես ասած, այս բոլոր բնագավառները ընդգրկում են այն ժամանակակից բիզնես գործունեության այն լայն սպեկտրը, որը հնարավորություն է տալիս մարդկանց առավել պաշտպանված զգալ մեր երկրում իրենց, քանի որ եթե քո իրավունքները որպես մտավոր սեփականության արդյունք տվող անձ պաշտպանված չեն, բնականաբար դու որոցե շահագրգռվածություն չես ունենում հետագայում շարունակել քո գործունեությունը ծավալել տվյալ երկրում։ Առաջին փորձակնությունը, որ կատարվեց ապրանքագիտական փորձակնությունների բաժնում, հենց դա վերաբերելի էր հեղինակային եւ հարակից իրավունքի օբյեկտներին։ Հեղինակը հայտնաբերել էր, որ իր կողմից հեղինակված երկի բառերը նույնությամբ կրկնվել եւ ներկայացվել էին որպես այլ անձի կողմից որպես հեղինակային իրավունք եւ բազմաթիվ համերգների ընթացքում կատարողի կողմից կատարվել էր, այսպիսով ոտնահարվել էր տվյալ հեղինակի իրավունքները, քանի որ հեղինակային իրավունքը որպես այդպիսին իր արդեն ստեղծման փաստի ուժով պահպանության ենթակա օբյեկտ է, այսիս պատճառով այստեղ հիմնական խնդիրն այն ապացուցողական խնդիրն է այստեղ առաջ գալիս, որ կարողանա հեղինակը ապացուցի, որ ինքն է հանդիսանում իրական իրավատերը տվյալ հեղինակային իրավունքով պաշտպանվող օբյեկտի։ Այս պարագայում հեղինակն ուներ այդ ապացուցողական գործիքակազմը եւ կարողացավ ներկայացնել այնպիսի անհերքելի փաստեր, որոնք բնականաբար դիտարկվեցին եւ ամբողջ տրամադրված նյութերի համատեքստում հետազոտվեցին, եւ նոր մեթոդիկայի մշակման արդյունքում կատարվեցին համապատասխան թվաբանական հաշվարկներ եւ ունեցան արդեն այն պատճառված վնասի չափը, որը որ հետագայում արդեն ենթակա էր վերականգնման որպես հեղինակի հեղինակային իրավունքների ոտնահարման հետևանք։ Նշեմ, որ հեղինակային եւ հարակից իրավունքի օբյեկտներ կարող են հանդիսանալ գրավոր, բանավոր կամ այլ ընկալելի ձևով ամրագրված ստեղծագործությունները։ Կեղծվում են անգամ համակարգչային ծրագրերը, կեղծվում են համակարգչային խաղերը, կեղծվում է սննդամթերքը։ Տարիներ առաջ ունեցել ենք նման դեպք, երբ որ կեղծ սննդամթերք էր շուկայահանվել եւ պարզվել էր, թե ովքեր էին կատարել այդ հանցագործությունը։ Նշանակված փորձակնության շրջանակներում լաբորատոր հետազոտությունները ցույց տվեցին, որքան էլ որ կեղծ էր ապրանքը, դա արդեն փաստագրվել էր, արձանագրվել էր այդ փաստը, սակայն կեղծված ապրանքը իր որակական հատկություններով ավելի լավն էր, քան հենց գործարանային օրիգինալ ապրանքատեսակը։ Նման հետաքրքիր դեպքերի հետ նույնպես առնչվում ենք։ Փորձակնությունների շրջանակում կատարվում են համալիր փորձակնություններ հիմնականում, ուզում եմ շեշտը դնել հատկապես պարենային ապրանքների փորձակնության մասով կատարվող հետազոտությունների վրա, որոնք իրականացվում
իրականացվում են դատասննդային փորձակնությունների բաժնի հետ համալիր, ապրանքագիտական փորձակնությունների բաժնի, ինչպես նաև հոգեբանական փորձակնությունների բաժնի հետ միասին, բնականաբար դրանց արտաքին տեսքի փաթեթվածքի շփոթության աշճանի նմանության հաստատումից հետո հաշվարկվում է բաց թողնված օգուտը կամ պատճառված վնասը տվյալ ձեռնարկա տիրոջը կամ ապրանքային նշանի իրավատիրոջը։ Դրանից հետո բնականաբար, եթե անգամ վարույթ իրականացնող մարմինը չի նախանշում կամ չի առաջադրում այդպիսի հարցեր, թե արդյոք ներսի պարունակությունը ևս կեղծված է, թե ոչ, փորձագետը օգտվելով իր դատավարական պարտավորություններից առաջադրում է հարցեր, որոնք որ կարող են և առանցքային նշանակություն ունենալ վարույթի հետագա ընթացքի համար, այսինքն եթե ներսի պարունակությունը ևս կեղծված է, բնականաբար կեղծարարը հետամուտ չի լինում, որպեսզի տվյալ ապրանքը առավել որակյալ ձևով ներկայացվի շուկայում։ Նմանատիպ կեղծված սննդամթերքի օգտագործումից ոչ բոլոր դեպքերում է, որ միանգամից է մարդու օրգանիզմում այդ պատասխան ռեակցիան լինում, այսինքն կուտակվում է ժամանակի ընթացքում, օրինակ ծանր մետաղներ կուտակվելով կամ որոշակի աղիքային միկրոբներ կուտակվելով առաջացնում են տարատեսակ հիվանդություններ, եւ այս առումով բավականին դժվարանում է արդեն ապացուցողական պրոցեսը նաև վարույթ իրականացնող մարմնի համար, որպեսզի կարողանանք հաստատել, հավաստել այն փաստը, որ տվյալ կեղծված ապրանքի օգտագործման պատճառով այդ անձը առողջական վատթարացում է ունեցել։ Այսինքն, մտավոր սեփականության արդյունքների փորձակնությունը հատկանշական եւ կարեւոր է ոչ միայն բիզնես գործունեության պաշտպանության առումով, այլ նաեւ սպառողների իրավունքների պաշտպանության առումով։ Շատ դեպքեր են եղել, երբ անձնական գնումներ կատարելու ժամանակ ես եւս զոհ եմ դարձել հենց ապրանքային նշանի շփոթության աստիճանի նմանությանը։ Իմպուլսային գնումների ժամանակ ինչու եմ անդադշեշտում իմպուլսային գնումները, քանի որ իմպուլսային գնումներ կատարելիս սպառողը ուշադիր չի լինում, թե ինչ է գրված տվյալ ապրանքի վրա։ Նա հիմնականում նայում են գունային եւ դիզայներական լուծումներին, որով որ առավել իր կողմից վստահելի ապրանքանիշ է ունի։ Եվ բնականաբար իմպուլսային գնման ժամանակ գնում է եւ գնում է տվյալ տեսակի ապրանքները եւ ունենում է այնպիսի ապրանք, որը որ շփոթության աստիճանի նման է իր կողմից արդեն վստահություն ձեռք բերած ապրանքներին։ Այս իսկ պատճառով, քանի որ նշեցի, որպես սպառող եւս եղել եմ նման տեսակի ապրանքների զոհ եւ շատ վրդովված եւ հասկացել եմ, թե ինչ է նշանակում իմպուլսային գնուման ժամանակ խապված լինելը։ Այսինքն մարդը կարող է եւ չնայել հետագայում եւս չտեսնել ինչ է գրված տվյալ ապրանքի վրա, եւ դրա օգտագործումից դժգոհ լինելով տուժում է արդեն իսկական ապրանքային նշան իրավատիրոջ բարի համբավը։ Ապրանքային նշանը ինչ է իրենց ենթադրում, շուկայում առկա անալոգների համանման ապրանքների մեծ զանազանելու հնարավորություն, որը որ սպառողի մոտ որոշակի վստահություն է ձևավորում, եւ բնականաբար, եթե ապրանքային նշանի իրավատերը հետամուտ է լինում տվյալ իրավական կարգավորումներին համահունչ պահպանության, իր իրավունքները առավել պաշտպանված են լինում նաև օրենսդրական դաշտում։ Նշեմ, որ նախորդ քրեական օրենսգրքով ունեինք 197-րդ հոդված, որը հենց ուղված էր ապրանքային նշանի ապօրինի օգտագործումը, վերնագիրը նման կերպ էր ձևակերպված։ Ներկայիս քրեական օրենսգրքով այդ հոդվածը ապակրեականացվել է։ Որպես փորձագետ նշեմ, որ սա շատ մտահոգիչ խնդիր է ըստ ինձ, ըստ որպես ապրանքագետ փորձագետի, որովհետև եթե քրեական պատասխանատվության չենթարկվի հանցագործը կամ կեղծարարը, եւ իմանա, որ իր կողմից կատարվող հանցագործությունը կարող է սահմանափակվել քաղաքացիական քաղիրավական դաշտում, այսինքն փոխհատուցումը վնասի սահմանափակվել դրանով, ապա դա կարող է իր մեջ պարունակել շատ մեծ ռիսկեր իր կողմից կրկին տվյալ հանցագործությունը կատարելու, ինչը առաջին հերթին բնականաբար սպառողների իրավունքների ոտնահարումն է։ Մարդիկ անգամ տեղյակ չեն լինում, որ նման տիպի փորձակնություններ են իրականացվում եւ կարող են դիմել։ Նշեմ նաեւ դեպքեր, երբ որ հայտնի ապրանքանիշերի զարդերն են կեղծվել, այսինքն տվյալ իրավատերը պահպանություն ուներ արտոնագիրը, իրեն էր պատկանում այդ զարդերի դիզայնը
ինժեներական լուծումները եւ ուներ ապրանքային նշան զետեղված զարդերի վրա եւ շուկայահանվել էին հրաշալի համուտ կրկնօրինակված տարբերակներ, անալոգները եւ ինչպես էր բացահայտվել դեպքը, որ հենց իրավատերը պատահմամբ խանութներից որևէ մեկում տեսել էր, որ իր արտադրանքը չկրկնվող դիզայնով, նշեմ, վաճառահանված է Երևան քաղաքի խանութներից որևիցե մեկում, ինքը որպես գնորդ գնել էր այդ ապրանքը փաստ ունենալու համար եւ արդեն դիմել էր համապատասխան մարմիններին եւ փորձակնության շրջանակներում իհարկե այնքան հմուտ էր այդ կեղծումը կատարվել, որ կարիք եղավ մի քանի մեթոդաբանություն կիրառելու համար, որպիսի կարողանանք հասնել ցանկալի արդյունքի։ Ինչու է կարևոր կոնկրետ այս ուղղության զարգացումը Հայաստանի Հանրապետությունում, քանի որ ինչպես գիտենք, զարգացած երկրերը բոլորն էլ որոշակի առավել լայն լծակներ ունեն հետևելու իրենց ապրանքների որակին, սպառողների իրավունքների պաշտպանության առավել հետամուտ են լինում եւ կարողանում են այդ բոլոր գործիքակազմը կիրառելով, օգտագործելով իրենց սպառողներին առավել որակյալ ապրանք տրամադրել։ Իսկ զարգացող երկրերում, ինչպիսիք որ Հայաստանի Հանրապետությունն է, մի փոքր այս գործառույթը առավել դժվարանում է։ Կանխարգելմանը նպաստում է գիտության զարգացումը, այսինքն եթե դու ունենում ես գիտելիքա հենք եւ վստահաբար այնպիսի մեթոդիկաներ, որոնք կարող են կանխարգել տվյալ հանցանքը գործողին մեկ զսպող օղակ հանդիսանալ, ապա հանցագործության կատարումից առաջ մեկ պահ, մեկ րոպե ավել կմտածեն, ապա նոր կկատարեն նման գործողություններ։